նախադեպան տեղի ունեցավ, շատ փողիչ էր տարբեր իմաստներով, երկու նախագահները Արցախի ներկայացան, հա, դատարան, անձամ, իսկ իրենց ներկայությամբ երաշխավոր են Արցախի նախագահի և Հայաստանի Հանրապետության նախագահի ապահովմիջոցի կողմից հարցը։ Այսօր կքննվի ամսի 18-ին վաղը որոշումը կներկայացվի։ Խնդրեմ, հարցը ո՞րն էր, այդ մեկը որ իմ ձեր դիտարկումները երբ նախաձեռնել եք, դա աննախադեպ իրավիճակ էր, իհարկե ասում եմ, քանի օր է բավականին ծանր է լինելու որոշակի հարցերի պատասխան տալը, իսկ ուզենայի, որ այնինչ ես ասում եմ, ուղղված չի ողջ հանրությանը, ուղղված չի Արցախի բնակչությանը, ուղղված չի Հայաստանի բնակչությանը, այլ ուղղված է շատ կոնկրետ անձնավորությունների։ Դրանք Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանն է, Արցախի նախագահ Մարկոս Սահակյանը, Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության տնօրենը, Արցախի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության տնօրենը, Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարը և Արցախի պաշտպանության բանակի հրամանատար, այսինքն խոսքը ուղղված է կոնկրետ այդ մարդկանց, որտեղ այն գործընթացները, որ հիմա տեղի են ունենում Հայաստանի Հանրապետությունում և Արցախում, շատ վտանգավոր է, շատ վտանգավոր է։ Եվ հիմա քննարկումներ անել, որտեղ քննարկումները այս օրերին բավականին շատ են, դուք գիտեք տարբեր, ստեղծվում է մի հատ տպավորություն, որ ամեն ինչ արվում է Հայաստանում և Արցախում առաջացնել բավականին լուրջ տրոհում, ուրեմն նախ տրոհել բնակցությունները տարբեր խնդիրների շուրջ։ Հայաստանում դա սկսվեց, գիտեք, Սևերի ու Սպիտակների, հեղափոխականների ու հակահեղափոխականների, հիմա էլ քոչարյանականների ու չհասկացա մյուս կողմով է, ոչ քոչարյանականների, քոչարյանի աջակիցների և չգիտեմ դեմերի նրանց, ովքեր պայքարում են իբրև թե խափանման միջոցի դեմ, դա շատ վտանգավոր երևույթ է, շատ վտանգավոր երևույթ է և կարող է ունենալ բավականին վտանգավոր ու անդառնալի հետևանքներ։ Ով է այս ամեն ինչը կազմակերպում։ Ես վստահ եմ, որ դրա հետևում կան թե արտաքին, թե ներքին ուժեր, որոնք ձեռնտու է, որ մոնոէթնիկ պետության մեջ, որտեղ չկան նաև կրոնական և այլ կարգի հակամարտություններ, առաջանալ հակամարտության տարբեր օջախներ։ Եվ ցանկացած երևույթ, ցանկացած խնդիր անպայման փորձում են այդ տեսանկյունից ներկայացնել։ Սրան լծված են մի քանի լրատվամիջոցներ, որոնք ֆինանսավորվում են դրսից։ Ես հիմա ուզում եմ անուններ տալ, նախկինում միշտ խուսափել եմ լրատվան, բայց Ազատություն ռադիոկայանը կամ Ազատության և առաջին ԵԵՄ-ը լծված են այս ազգը տրոհելու խնդրի բոլոր առումներով։ Եվ ցավոք սրտի նրանց այդ հնարավորությունը ով է տվել և ինչի համար այդ ամեն ինչը չի ենթարկվում շատ ուշադիր վերլուծության անպատասխան ծառայությունների կողմից, ես չգիտեմ։ Սրան իհարկե նպաստում են նաև այն հանգամանքը, որ Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը նախկինում եղել է լրագրող, հետո տարբեր մամուլի միջոցների գլխավոր խմբագիր և դեռևս սենսացիոն վերնագրերը, սենսացիոն լուրերը, որ առաջ կարելի էր որպես խմբագիր, որպես լրագրող տալ մամուլին, որպեսի ընթերցողներ շատ ունենաս, համակիրներ շատ ունենաս, կամ չգիտեմ, քո լսարանը ավելի մեծ լինի, բայց երբ որ դու դառնում ես պետության ղեկավար, այն էլ պետություն, որը ըստ էության արևելքից ու արևմուտքից շրջափակման մեջ է գտնվում, հույսից ու հարավից վտանգների տակ են առումով, որ ամբողջ աշխարհը սպառնում է այսօր Իրանի Իսլամական Հանրապետությանը, և հիշում եք, վարչապետը նույնիսկ հնարավոր ճանապարհի փակման մասին խոսեց, հույսային հարևանն էլ գիտեք ինչ խնդիրներ ունի, և մեկ անգամ չէ, որ նաև այդ ճանապարհը մեզ համար դարձել է բավականին բարդ ճանապարհ։
Խորդ կտայի, որ պարոն Փաշինյան այդ վիճակից դուրս գար եւ իրեն ոչ թե պահել որպես ինչ-որ մամուլի գլխավոր խմբագիր, այլ որպես երկրի թիվ մեկ մարդ անձնավորություն, եւ այս խնդիրներից մոտենալ զուտ պետական պետության եւ ուրեմն մեր ժողովրդի շահերի տեսանկյունից։ Դա անչափ կարեւոր է։ Ինչու եմ ասում նաեւ Բաքո Սահակյանին, որտեղ տեսեք Արցախում Արցախի իշխանությունների դեմս Բաքո Սահակյանին կարողացել էին հասնել մի վիճակի, հա, միասնականության այնպիսի վիճակի, երբ որ նախկին մրցակիցները ընտրությունների ժամանակ Բաքո Սահակյանի, Վիտալի Բալասանյանը եւ ուրեմն Մասի Սմայլան, մեկը անտանցիա խորհրդի քարտուղար է, հիմա մյուսը արտգործնախարար։ Եվ հետաքրքիր է, որ այդ միասնականությունը ինչ որ ուժերի ձեր չեր տալի եւ ըստ էության այդ տրոհումը հիմա տեղափոխում են նաև Արցախ։ Ես կոնկրետ օրինակի վրա հիմա կասեմ, անպայման կանդրադառնա։ Ճշնամանք է առաջանում նաև տարբեր մարդկանց, տարբեր կազմակերպությունների մեջ, եւ ես բոլորին նպաստում եմ, նորից եմ կրկնում, որոշ լրատվամիջոցներ, որոնցից երկուսի անունը գոնե ես տվեցի։ Դա առաջին ԵՄ-ը եւ Ազատությունը։ Իհարկե կան նաև մյուս լրատվամիջոցներում նման մոտեցումներ, մի քիչ ավելի ցածր մակարդակով, որը բավականին վտանգավոր է, ես կարծում եմ համապատասխան մարմինները պետք է ուշադրություն դարձնեն այդ երևույթի վրա։ Ինչով է սա վտանգավոր։ Ես ժամանակին, երբ որ զգուշացնում էի հնարավոր քաղաքացական պատերազմի մասին, բոլորը բան էին անում, հա, մտածում էին, թե դընցնենց ասված խոսքերը։ Հիմա այդ հակադրությունները այնքան են խորացել, որ տեսնում եք, որ արդեն դրանք ունենում են հստակ դրսևորումներ։ Հավատացեք, որ այն ուժերը, որոնք շահագրգռված են, որ Հայաստանում տեղի ունենան հակամարտություն, խորացնում են ներկա իշխանություններ, նախկին իշխանություններ այդ անջրպետը, իրենց ուրեմն խորհրդատվություններով, կեղծ լուրերով, եւ այս դատն էլ ըստ էության այդ խնդիրներից մեկն է դարձել նրանց համար։ Հիշում եք հայտարարությունները որոշ ուժերի, որ Նիկոլ Փաշինյանի հիմնական խնդիրը, որ դա եկել է իշխանության մարտի 1-ի բացահայտումն է, սրանով ներքաշեցին Նիկոլ Փաշինյանի մի գործընթացի մեջ, որից ինքը դժվար թե կարողանա դուրս գալ։ Երկրորդը հենց այդ հարցի վրա խորացնել հակամարտությունը գործող ու նախկին իշխանությունների մեջ, տրոհել ազգը, նաև Արցախում ստեղծել իրավիճակ, որը շատ բարդ է լինելու, որպեսզի Արցախն էլ ըստ էության քաոսի մատնվի, եւ այդ ընթացքում կարծում եմ իրենք գիտեն, թե դա ինչ հետևանքներ կարող է ունենալ, ու այդ հետևանքներից օգտվելով դիասեն, որ հիշում եք, մենք 20 տարի առաջ ճիշտ էինք ասում, եւ դուք չլսեցիք մեզ, դրա համար կորցեցիք Արցախը, իսկ Հայաստանն էլ ըստ էության գտնվում է անելանելի վիճակում։ Այդ ուժերը սպասում են դրան։ Եվ ասում եմ, առաջի թիրախը Նիկոլ Փաշինյանն է։ Եվ թող հասկանա, որ այդ որպես թիրախ ինքը ոչ թե նախկին իշխանությունների համար է թիրախ, այլ նրանք, ովքեր իսկապես 20 տարի սպասել են ռևանշի, եւ այսօր ռևանշից ելնելով կարող են գնալ նման քայլերի։ Հայաստանում այդ պատմությունը եղել է, դա հոկտեմբերի 27-ն է, հիմա տեսնում եք, որ այդ երևույթի հետ կապված մանիպուլյացիաները բավականին շատ են, եւ ըստ էության նրանք, ովքեր հիմնական մեղավորն են այդ բանի մեջ, փորձում են մեղադրել միանգամայն ուրիշ մարդկանց։ Նույնը լինելու է մարտի 1-ի հետ կապված, այդ ուժերը փորձելու են իրենց մեղքը բարդել ուրիշի վրա, նույնը նաեւ փորձելու են առնել հոկտեմբերի 27-ի հետ կապված։ Սա շատ վտանգավոր է, դրա համար ես այդ բոլոր հիմնական ուժերի ուշադրությունը հրավիրում եմ այդ խնդրի վրա։ Բանակի վարկաբեկում, ինչու ես նաև պաշտպանության նախարարներին եւ պաշտպանության բանակի հրամանատարին եմ ասում, որ ես հարցը դարձեն իրենց ուշադրության կենտրոնում պահեն, որտեղ ըստ էության գնում է նաև բանակի վարկաբեկման այդ ամբողջ գործընթացը։ Արցախում դրա դրսևորումը որն է, Սամվել Բաբայան, Արցախի հերոս, նախկին ուրեմն պաշտպանության բանակի հրամանատար, տեսեք, արդեն սկսել է անել հայտարարություններ, որոնք, եթե դիտարկում ենք իրան նախկին հայտարարությունները, որ ինքը Արցախ կգնա եւ այնտեղ գործներություն կծավալի, բացառապես, եթե դրա համաձայնությունը տան Հայաստանի իշխանությունները, հիմա գտնվում է Արցախում, ինչ որ գործողություններ է անում եւ այդ ընթացքում կատարում է անպատասխանատու հայտարարություններ տարբեր Արցախի հերոսների եւ գեներալների մեղադրելով այս կամ այն սպանության մեջ,
Դայս վերջի մի երկու-երեք օրը եւ հետաքրքիր է որ այդ ֆոնի վրա նաեւ հանրային հեռուստատեսության որոշ լրագրողներ նաեւ մամուլի իմ թվարկած միջոցները փորձում են խորացնել այդ ճգնաժամը Արցախում այդ կարգի լուրերը անթար շրջանառության մեջ դնելու։ Ուրեմն միջադեպը, որ այդքան փորձեցին սրել այդ միջադեպը, ես չգիտեմ, հետո պարոն Փաշինյանին ո՞նց են ներկայացրել, հա Վիտալի Բալասանյանը երբ որ ձեռքով ասում է, ի միջալցի ժամանակ իրանք ընդհանրին իրարից մոտավորապես մի 30-40 սանտիմետր հեռավորության վրա էին գտնվում, եւ նույնիսկ վարչապետը հետո մտեցա Վիտալի Բալասանյանին, ասեց 5 ժամ ես բան եմ տվել հարցազրույց։ Հոգնած եմ, ել չեմ ուզում այդ հարցազրույց տալ, ելեք 5 ժամ, այդ նույնիսկ այդ զրույցն է եղել իրանց միջե։ Դա մամուլը մի հատ բան վերնագրով դրեցին, հետո չգիտեմ ինչեր տեղի ունեցան, ոնց գնացին ներկայացրեցին, ստեղծեցին հասարակական կարծիք, որ իբրև թե Վիտալի Բալասանյանը առհամարել է Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը, ոչ էլ կրկնում։ Այդ խոսակցությունն եղել է ընդամենը մի 30-40 սանտիմետր հեռավորության վրա, վարչապետը մտնում է, երբ որ Վիտալին, եթե հիշում եք, դրանից առաջ էլ են հարց տալ, ինքը ասում է ինչ որ մի ուրիշ հարց են տալի, էլի ասում է, հարցրեք էս ինչի, ոստիկանապետին կամ չգիտեմ ում, հետո մեկ էլ այդ հարցն է այդ նույն աղջիկը ուղում, ինքը ասում է, վարչապետ արդեն մոտենում էր դեպի Վիտալի Բալասանյան, ասում է դիմեք Հայաստանի վարչապետին, ուրեմն դա դարձրեցին բավականին լայն քննարկման նյութ, երեկ էլ հանրային հեռուստատեսության Պետրոս Ղազարյանը այդ հարցը ուրեմն քննության նյութ է դարձրել Արցախի ազգային ժողովի նախագահ Աշոտ Ուղղյանի հետ։ Տեսեք, կարելի է այն լուն ուղտ սարքել եւ փորձել հետո այդ ուղտի վրա կառուցել ինչ որ բան եւ ցավոք սրտի այդ կարգի բաները ազդում են վարչապետ Նիկոլ Փաշինյանի վրա, հաշվի առնելով զուտ ես ասում եմ իր լրագրողական անցյալը։ Ինքը այդ կարգի երևույթներին դուրք է տալիս եւ ուրեմն շրջապատի են մարդիկ, որոնք շահագրգռված են տրոհման մեջ ազգը, բախման մեջ եւ այդ բախումից իրանց ցանկալի արդյունքը ստանալու մեջ օգտագործում են այդ հանգամանքը։ Սա շատ վտանգավոր երևույթ է եւ նորից կոչ եմ անում ես ուրեմն Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանին, Հայաստանի ազգային անվտանգության ծառայության տրոններ Արտուր Վանեցյանին, պաշտպանության նախարար ուրեմն Դավիթ Տոնոյանին, որպեսզի այս կարգի խնդիրների վրա շատ ուշադիր լինեն։ Նաև Արցախի Հանրապետության նախագահային ազգային անվտանգության ծառայության տնօրենին եւ պաշտպանության բանակի հրամանատարին, որտեղ արդեն այդ ցեցը տարել են նաև Ղարաբաղ։ Այդ դատավարության հետ կապված, տեսեք, շատ վտանգավոր երևույթ էր։ Այսօր ես առաջ Հայաստանի հանրային հեռուստատեսության հյուրն էի բանավիճողների հետ միասին եւ Արմենը Դուլյան Արմենը հայց հարց ասեց պարոն Սևանյան, ասում է դուք ձեռնում էիք երեք նախագահների հանդիպում, հիմա տեսնում եք Արցախի երեք նախագահները իրար հետ հանդիպեցին դատարանում։ Շատ հետաքրքիր ձևակերպում, ես չեմ կարծում, որ Արմենը նենց վատ բանով էր, ենթատեքստով էր դա ուզում ասել, բայց ուզում էր ասել, որ կյանքը բերել է դրան։ Դա ուրեմն թուրքերի ու ադրբեջանցիների Սաֆարովի նմանների մեծագույն ցանկությունը կարող էր լինել։ Եվ այսօր Հայաստանի Հանրապետության գլխավոր դատախազը հանդես եկավ հենց այդ դերում։ Այն ժամանակ ինքը ասում էր, որ դե քանի որ ինձ ուղղված չի այդ հարցը, երբ որ դիմել էին 25-ամյակի հետ կապված հաղթանակի, իսկ հիմա ամբողջությամբ իրանից էր կախված, եւ եթե հայացքը համապատեք Սաֆարովի հայացքի հետ, Ռամիլ Սաֆարովը, հա, այն Գուրգեն Մարգարյանին կացնահարողը, ըստ էության տարբերություն չի նկատվում։ Բայց կարող է ասել Իսագուլյանը, տեսեք ինչեր է ասում, կարող է պարոն այդ Դավթյանը, հա, Դավթյանը դատախազի ազգանունը, քրեական գործ հարուցել տալ, ես մեզ սիրով կգնամ ուրեմն հարցերին պատասխանելու, բայց իրա պահվածքն է։ Ինքը հասավ իր ուզածին, այսինքն կատարեց ադրբեջանցիների երազանքը, թուրքերի երազանքը։ Եվ այն դրսում կանգնած մանկահասակ երեխաներ, հա, որոնք Կիլլեր, Քոչարյան Կիլլեր այդ պաստառները պահում են։ Հասկանում են ինչ են անում։ Հասկանում են, որ դա թուրքը անգամ չէր կարող անել։ Ադրբեջանցին, մեզ ատող ադրբեջանցին դա չէր կարող անել։ Հիմա հայ երեխային ստիպում եք դա անի։ Լավ, Օրմացի քերես ասում էր, բալես, թուրքը ավելի լավն է, քան թուրքցածը։ Լավ, հիմա այս թուրքցածները
ինչ են ուզում։ Դուք հասկանում եք, դուք արդեն ինչ եք արել։ Եվ սրանից հետո նա քննարկում է, կբավարարի արդյոք դատավորը այդ երկու նախագահների երաշխավորությունը, թե չի բավարարի։ Աստված իր հետ։ Կբավարարի ինքը ուրիշ կատեգորիա է, չի բավարարի, ինքը այլ կատեգորիայի մեջ է մտնելու։ Եվ եթե իրանց թվում է, որ իրանց, իրանց ժառանգներին մոռանալու է իրանց այս արարքը, ապա չարաչար սխալվում է։ Իրավիճակը կյանքում մի անգամ չի փոխվում, տասնյակ անգամներ է փոխվում։ Բայց մենք ուզում ենք, որ այդ իրավիճակի փոփոխությունը ոչ թե բացասական երևույթների բերի, այլ տանի դրական երևույթների։ Հիմա ինչ է ստացվում։ Մենք ինչ ենք անում, հասկանում ենք, թե չէ։ Այս որ դատախազի բնութագիրը արդեն պարզ է, վաղը մենք հնարավորություն կունենանք նաև տալ դատավորի բնութագիրը։ Մի մոռացեք, որ պարոն Փաշինյանն ասեց, որ ինքը որևէ ձևով չի միջամտող, և եթե վաղը ինչ-որ բան պարզվի, մեղավոր են այդ իրավապահ մարմինները։ Այն որ դատախազը պարզ է արդեն ով է, գիտեք, ժամանակին ես մեկ-մեկ որ ասում եմ, շատ ուրախ եմ, որ ես Թավշյա հեղափոխությունը եղավ կամ իշխանափոխությունը բռնի, կարևոր չի դրան, ոնց թե շատ մարդկանց դեմ բացահայտել։ Ժամանակին ես պատիվ ունեցել եմ թեզ դատախազի հետ կապված, թե շատ կադրերի հետ կապված, քննարկումներ ունենալ ես նախագահների հետ եւ ասել, որ ես մարդիկ են, մարդիկ չեն ախր, ոչ կարելի ես մարդկանց վստահել։ Ես ուրախ եմ, որ ես ամեն ինչից հետո պարզվեց, որ ես ժամանակին ճիշտ եմ գուշակել։ Այդ մարդիկ իրանց երեխեքի հայացքին, աչքերին ոնց են նայել ու չեն ամաչում։ Հա, պատվեր են տվել, ինչ որ մեկը քեզ պատվ, բայց տղամարդ եղե, կարա մի քիչ տղամարդկություն ունեցեք, ձեր երեխեքի, ձեր աղջիկ դուստրերից ամաչեք, այն մի դատախազ կա, մեկը ինչ Պողոս էր, Պողոսյան էր, ազգանունը չեմ հիշում, նրա պահվածքը լկտի։ Ես մարդկանց թվում է, թե վերջ իրանք ընկել են իրանց մամաների որովայնը փորը, ու այլևս բան չունեն, հա, այնց սանձերը պահող որևէ, ճան ես, ամեն ինչը գրանցվում է, առաջ, գիտեք, չկար են հնարավորությունները, որ հիմա կա, բոլորի մոտ դա գրանցվում է։ Պարոն Փաշինյան, ես ձեզ եմ, առաջինը ձեզ եմ քոչանում, դուրք մի տվեք այդ մարդկանց, ուրեմն անիմաստ ցանկությունների, որովհետև դրանք ձեզ տանում են մի տեղ, որտեղից դուրս գալը բավականին բարդ է լինելու կամ անհնար։ Իսկ դրանից տուժելու է մեր պետությունը, տուժելու է Արցախը։ Եվ հատուկ ծառայություններին հատուկ եմ խնդրում։ Այսօրին տեսեք, գլուխ են վարձացել այդ նաև են մյուսը, ասում են ինձ էլ են արդեն պատրաստում դատի տալ, մեր կայքն էլ լայվ նյուզը, որ մենք այդ այլ ոչ մարդկանց մասին շատ ենք գրում, բայց այդ ոչ մարդիկ էլ այսօր շատ ակտիվացել են։ Եվ ևս մենք շատ կարևոր վտանգ կարող է տեղի ունենան առանձին միջադեպեր, սպանություններ, ես բաց տեքստով ասում եմ հատուկ ծառայությունների թող սա գրանցի, որտեղ փորձելու են վիճակը ավելի սրել, այն ուժերը, որոնք ձեռ է տալի, որ Հայաստանը երկփեղկվի, որ Հայաստանը գնա բախման, որ Արցախը երկփեղկվի, որ Արցախը գնա բախման։ Եվ հավատացեք, այդ ամեն ինչ արվում է թուրքական ու ազերական փողերով։ Այն մարդիկ, ովքեր տանում են դրա բախման, այն մարդիկ, ովքեր այդ երեխեքին այդ պաստառները ձեռը բերում, ասպես Քոչարյանին, Քոչարյանին հարազատները գնացել են իրանց հարազատի դատի։ Տերեսիկը ճանաչում է, Քոչարյան կյանքում, գիտեք Քոչարյանն ով է, 10 տարեկան չկան մարտի 1-ի հետ կապված, իրանք որտեղից ինչ-որ ինֆորմացիա ունեն, ով է այդ բաները տարածում։ Ես խնդրում եմ պարոն Վանեցյանին հատկապես այս խնդիրների վրա ուշադրություն դարձնել։ Ցավոք սրտի, այսօրվա իշխանավորների մեջ կան մարդիկ, որոնց ստուգման հնարավորությունը չկա, հա, այն ովքեր լուստրացիայի կողմնակից է, ճատակովները, որ մեր արխիվները բացվեն, բա ադրբեջանական, թուրքական արխիվները ոնց բացենք, իմանանք այդ մարդկանցից, ովքեր այդ գործունեությունը ծավալում են, այդ պետությունների հատուկ ծառայությունների գործակալներ ու աշխատակիցներ են։ Ոնդակ ես պաշտոնապես հայտարարում եմ, եթե որևէ մեկի վրա կասկածում են, ես առաջարկում եմ ազգային անվտանգության ծառայությանը իմ մասով թղթապանակը բացեն և հրապարակեն։ Եթե որևէ մեկը ուզում եք ինչ-որ մեկին պաշտոնի տալ, այդ օրենքը ընդունեք, թող իր մասով հրապարակեն։
Բայց այդ դեպքում ո՞նց հրապարակենք նրանց, ովքեր Ադրբեջանի կամ Թուրքիայի գործակալներ են։ Օրինակ այդ բանի հետ կապված, Գասպարի հետ կապված, ասում են Պարսկաստանից Իրան վտարել է, դա պարսկահայերն են ասում, դա ինձ ուղղակի այդ լուրը հասել է, որտեղից Իրան արտաքսել են որպես Թուրքիայի գործակալ։ Հիմա այստեղ ինքը ո՞ն պատվերն է կատարում։ Չիմանանք, բա ո՞նց բացենք, ո՞նց բացահայտենք։ Կամ շատ շատերը, որոնք ֆինանսը, որոնք ինստիտուտներ են աշխատացնում։ Տեսեք, անհատ մարդիկ կան, Սաֆարով ազգանունն էլ բավականին մոտի։ Ինստիտուտ են պահում, այդ ինստիտուտում ինչ են անցնում, ինչ են սովորացնում երեխեքին, ինչ են դասավանդում, ովքեր են այդտեղ դասավանդում։ Բարգավոր է այդ մասին մտածել չէ։ Եվ ես մեկ անգամ այսօր նույն հարցը ասում եմ, մնում է ուժի մեջ իմ ասածը։ Այսօր պարոն վարչապետը դեռ հնարավորություն ունի։ Իսկապես բոլոր նախկորդ երեք նախագահների եւ Արցախի երկու նախագահների հետ հրավիրել նաեւ երկու վեհապար հայրապետներին ու մի հատ իսկապես իրենց մեջ քննարկեն, թե ինչ է տեղի ունենում։ Ես իմ առաջարկը մնում է ուժի մեջ։ Դե մենք իրավունք չունենք մեզ թույլ տալու բաներ, որ այս տարածաշրջանում հետո կարող է դրա համար շատ թանկ վճարենք։ Եվ իրավունք չունենք թույլ տալու, որպեսզի պառակտվի, թե Հայաստանում հասարակությունը և թե Արցախում։ Եվ Սամվել Բաբայանին ուղղակի խնդրում եմ, կոչ եմ անում, հասկացի ինչ ես ասում, որտեղ ես ասում։ Դու ստեղության այսօր նույն բանն ես անում, ինչ որ նրանք, ովքեր չեն նշանակում հերոսին քո մարտական ընկերոջ չեմ, հեղադրում ես մեկ ուրիշ հերոսի մահվանում է։ Ամուտ, ուրեմն ինչ որ պատվեր ես կատարում։ Այլապես ո՞նց կարելի է, ինչ է կարող։ Հիմա ազերիները ձեր ամեն մի ասածը վերցնեն, ասել տեսեք մենք ում դեմենք պայքարը, կիլլերների ու հանցագործների։ Դրանով արդյոք չեք վտանգում և Արցախի և Հայաստանի ճակատագիրը, ապագա։ Խոհեմություն ունեցեք, ձեր անձնական շահը արդեն սկսել է ձեզ ուտել, կամ արդեն ինչ-որ երկրների ծառայություններին հատուկ ստորագրություն եք տերել, որի տակից չեք կարողանում դուրս գալ։ Ասեք այդ մասին, բոլորին ամնույն, ես վարչապետին առաջարկում եմ, ամնիստիա հայտարարել։ Այդ կարգի մարդկանց, որ առանց վախենալու գոնե իրենց այդ գործունեությունը դադարեցնեն։ Այլապես մեղադրել յուրաքանչյուրը կարող է։ Սա է իմ ասելի քանզելա ջան, ես կուզենայի, որ այս մտավախությունները, որ կա իմ մեջ, որ չի բացառում, որ այս հողի վրա շուտով լինեն առանձին սպանություններ, այն ուժերը, որոնք շահագրգռված են, որ Հայաստանում ու Արցախում իրավիճակը ապակայունանա լրիվ, տեսեք, ասում են հող կա, այս ինչականներ են, ինչականներ, սևեր, սպիտակներ, հեղափոխականներ, հակահեղափոխականներ, հիմա իրար մեղադրում են, ուրեմն տարբեր մարդկանց սպանությունների մեջ, անհիմն, անհիմն։ Հիմա պատկերացեք, որ այդ թող բոյի մեջ տեղի են ունենում այս կարգի երևույթն է, ուր ենք տանելու։ Պարոն վարչապետ, երբ որ ասում էի, որ վտանգ կա, այդտեղ կարող են սենց անխոյեմ քայլերով իսկապես հասնել նրան, որ բախում լինեն, որ մեծ բախում, չեք տրողում ազգը, թե Հայաստանում, թե Արցախում։ Իսկ նրանք, ովքեր տես բաներ են ասում ու չեն կարողանում հաստատել, արկա որ այդտեղում կալանավորել ու ասել, ասելես, թե ասածը տապացուցի։ Հիմնավոր կասկա, ես տեսեք կասկածներս եմ ասում, այն վտանգները, որոնք կարող են առաջանալ, որտեղ ճշնամտությունը տեսնում են։ Միմյանց նկատմամբ անհանդուրժողականությունը տեսնում է։ Սա է, որ ես ուղղակի ուզում եմ։